դասարանը հրապարակում է որոշման ներածական և եզրափակիչ մասերը, որոշման ամբողջ տեքստը կտրամադրվի օրենքով սահմանված ժամկետում։ Որոշում պատժից պայմանական վաղակետ ազատելու կամ պատժի չկրած մասն ավելի մեծ պատժով փոխարինելու հարցը քննության առնելու վերաբերյալ։ 22/02/2024 թվական քաղաք Երևան։ Երևան քաղաքի ընդհանուր իրավասության առաջին այցանի քրեական դատարանը նախագահությամբ դատավոր Մելքոնյանի, քարտուղարությամբ նիստերի քարտուղար Մանասյանի, մասնակցությամբ դատախազ Բրությանի, փաստաբան Մեջլումյանի, Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարության Վարդաշեն քրեակատարական հիմնարկի ներկայացուցիչ Գևորգյանի, Հայաստանի Հանրապետության պրոբացիայի ծառայության ներկայացուցիչ Գ. Հարությունյանի, դատապարտյալ Ենոքյանի դռնբաց դատական նիստում քննության առնելով Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարության Վարդաշեն քրեակատարողական հիմնարկի պետ Խ. Հարությունյանի միջնորդությունը, Վարդաշեն քրեակատարողական հիմնարկի դատապարտյալ Մհեր Դավթի Ենոքյանի պատիժը կրելուց պայմանական վաղակետ ազատելու պատժի չկրած մասն ավելի մեղ պատժով փոխարինելու վերաբերյալ միջնորդությունը որոշեց Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարության քրեակատարողական հիմնարկի պետ Խ. Հարությունյանի միջնորդությունը, Վարդաշեն քրեակատարողական հիմնարկի դատապարտյալ Մհեր Դավիթի Ենոքյանի պատիժը կրելուց պայմանական վաղակետ ազատելու կամ պատժի չկրած մասն ավելի մեղ պատժով փոխարինելու վերաբերյալ մերժել։ Որոշման օրինակները տրամադրել Վարդուհի հանրային և մասնավոր մասնակիցներին։ Որոշումը կարող է բողոքարկվել Հայաստանի Հանրապետության վերաքննիչ քրեական դատարան այն ստանալու օրվանից 10-օրյա ժամկետում, դատավոր Մասիս Մելքոնյան, դատական նիստը հայտարարում են փակված։